Ամուսնությունը կարող է դադարել ամուսնալուծության միջոցով, ամուսինների կամ ամուսիններից մեկի դիմումի հիման վրա, ինչպես նաև դատական կարգով անգործունակ ճանաչված ամուսնու խնամակալի դիմումի հիման վրա։ Ամուսինը առանց կնոջ համաձայնության իրավունք ունի ամուսնալուծության դիմում ներկայացնելու կնոջ հղիության ընթացքում։ Ամուսնալուծությունը կատարվում է քաղաքացիական կացության ակտերի պետական գրանցում իրականացնող մարմիններում, օրենսգրքով նախատեսված դեպքերում եւ օրենսդրությամբ սահմանված կարգով, ինչպես նաև դատական կարգով։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցում իրականացնող մարմիններում ամուսնալուծությունը կատարվում է ամուսինների փոխադարձ համաձայնության առկայության դեպքում, ինչպես նաև նրանցից մեկի դիմումի հիման վրա։ Ամուսիններից մեկի դիմումի հիման վրա ամուսնալուծությունը կատարվում է քաղաքացիական կացության ակտերի պետական գրանցում իրականացնող մարմիններում, եթե մյուս ամուսինը դատարանի կողմից ճանաչվել է անհայտ բացակայող, դատարանի կողմից ճանաչվել է անգործունակ, դատապարտվել է ազատազրկման 3 տարուց ոչ պակաս ժամկետով։ Ամուսնությունը, որը լուծում է քաղաքացիական կացության ակտերի պետական գրանցում իրականացնող մարմնի կողմից, համարվում է դադարված ամուսնալուծության պետական գրանցման պահից։